Հայաստանը ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում ներկայացրեց բազմաթիվ ապացույցներ, որոնք վկայում են Ադրբեջանի կողմից этնիկ զատման մտադրության հայերին խոշտանգելու նվաստացնելու մասին։ Հաագայի դատարանին ներկայացված, որ Ադրբեջանը միջազգային մարդասիրական իրավունքի նոեմբերի 9-ի Երաքագում հայտարարությամբ պարտավորվել է վերադարձնել բոլոր ռազմագերիներին և պահվող անձանց, սակայն դեռ շարունակում է պահել ռազմագերիներին և քաղաքացիական անձանց։ Շեշտվեց, ինչպես չհաստատված գերիների, այնպէս էլ 45 հաստ ՁԳՈՑՈՂԱ դա ԴԱՏԱՐԱՆԻՆ ՀԻՇԵՑՐԷՑ, ՈՐ ԱԴՐԵԲԵՋԱՆԻ ՀԱՏՈՒԿ ՋՈԿԱՏԱԻՆՆԵՐՆ ԱՆԿԱՄ ԴԵԿՏԵՄԲԵՐԻՆ ԷՆ 5 ԹԱՂԵՐ ԵՎ ԽԾԱԲԵՐՏ ԳՅՈՒԳԵՐԻ ՄՈՏԱԿԱՅԿՈՒՄ ՀԱՅ ԶԻՆՎՈՐՆԵРИ ԳԵРЕՎԱՐԵԼ։ ՇԵՇՏՎԷՑ, ՈՐ ԱЙТ ԵРՔՈՒ ԳՅՈՒԳԵՐԵ ԵՎ ՇՐՋԱՊԱՏՈՂ ՏԱՐԱԾՔՆԵՐ ԱЙՐԱՐՎԱԾ ՉԱՆ ԵՂԵԼ ԱЙՆ ՏԱՐԱԾՔՆԵՐՈՄ, ՈՐՈՆՑԻՑ ՀԱՅԿԱԿԱՆ ԶՈՐՔԵՐԸ ՊԵՏՔ Է ՀԵ Զեկոցողը նաև նշեց կան ապածույցներ, որոնք վկայում են, որ ինչպես հաստատված 45 գերիները, այնպես էլ միューズ գերիների մեծ մասը յենթարկվել են խոշտանգումների նվաստացնող վերաբերմունքի Ադրբեջանի կողմից։ Միշակ ապածույցող հրապարակումներ կան, ըստ որոնց ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց այրել են կամ էլեկտրահարել։ Այս պիսով դատարանի ներկայացվածին բազմաթիվ ճաստական ապածույցներ տեսանյութեր, որոնք սոցիալական ցանցերում տարածել էին հենց ադրբեջանցի զինվորականները։ Դատարանին է ներկայացվել մասին փաստող նաև այլ տեսանյութեր անցվեց որ ցավող սրտի նույնիսկ հիմա նվաստացումները շարունակվում են സോնա աբունց ֆրինյուս ազատլուր էր